Համացանցը տեղեկատվությամբ լի աշխարհ է։ Համացանցի միջոցով մենք կարդում ենք լուրեր, գրքեր, խաղեր ենք խաղում և նույնիսկ մեզանից շատերը չեն պատկերացնում իրենց կյանքը առանց համացանցի։ Ես ունեմ իմ սեփական բլոգը «Էլեկտրոնային հասցեն», նամակներ եմ ստանում ու պատասխանում։ Պատրաստում եմ տարբեր ուսումնական նյութեր ու տեղադրում իմ բլոգում կամ մեր դպրոցի կայքում։ Այսպիսով կարող եմ ասել, որ օգտվում եմ համացանցի տարբեր աղբյուրներից ու կայքերից, սակայն համացանցը անվտանգ չէ, պետք է զգույշ լինել։ Մի բացեք անծանոթ մարդկանցից ուղարկված նամակները։ Մի ընդունեք անծանոթներից ուղարկված ընկերանալու առաջարկները, խորհրդակցեք ծնողների հետ։ Անծանոթ կայքեր մի մտեք, որովհետև դրանք կարող են պարունակել վիրուս։ Մի գրեք ձեր անձնական տվյալները և ձեր մասին որևէ տեղեկություն ինչ-որ կայքում գրանցվելիս։ Ծնողներիցդ բացի ինչ-որ մեկին մի ասա քո գաղտնաբառը։ Արեք այնպես, ինչպես կանեք իրականում, ձեր շրջապատում։ Չէ՞ որ դուք երբեք դրսում հանդիպած որևէ անծանոթի հետ չեք սկսի շփվել ու ընկերանալ հետը։ Չեք մտնի անծանոթ վայրեր։ Ձեր գաղտնիքը միայն կասեիք ձեր հավատարիմ մարդկանց։